Հանում որ եւ որ քո եւ որ քույնս էլ քո ամեն։ Մենք հավանաբար Կիրակի ու դատավորի Կիրակին կաղթացել ենք, բայց մի անգամ էլ վերհիշենք, եկեք Ղուկաս ավետարան 18-րդ գլուխ։ Սկսենք 17-րդից, քանի որ ընթերցանությունը սկսվում էր 17 գլխի 20-տանից։ Փարիսեցիները Հիսուսին հարցրին, թե երբ է գալու Աստծո թագավորությունը։ Նա պատասխանեց. Աստծո թագավորությունը դրսից տեսանելի նշաններով չի գալու, կամ չեն ասի, թե ահա այստեղ է կամ այնտեղ, որովհետև ահա Աստծո թագավորությունը ձեր մեջ է գտնվում։ Ապա իր աշակերտներին ասաց. Կգա ժամանակը, երբ դուք կուզենաք մարդու որջու այս օրերից մեկը տեսնել, բայց չեք տեսնի։ Եվ եթե ձեզ ասեն, ահա այստեղ է կամ այնտեղ, մի լսեք և մի հետևեք նրանց, որովհետև ինչպես որ կայծակը փայլատակելով լուսավորում է երկնակամարը մի կողմից մինչև մյուսը, այնպես կլինի մարդու որդին իր գալստյան օրը, սակայն նախ շատ չարչարանքներ պիտի կրի և մերժվի այս սերնդից, և ինչպես որ Նոյի ժամանակ Աստծո պատիժը հանկարծակի վրա հասավ, այնպես կլինի նաև մարդու որդու օրերին։ Նրանք էլ էին ուտում, խմում, կին էին առնում և մարդու գնում, մինչև այն օրը, երբ Նոյը տապան մտավ և ջրհեղեղը եկավ ու բնաջնջեց նրանց, կամ ինչպես պատահեց նաև հովտի օրերին, ուտում էին, խմում, առնում ու վաճառում, տնկում էին կառուցում, բայց այն օրը, երբ հովտը թողեց Սոդոմը, երկնքից կրակ ու ծծումբ տեղաց և բնաջնջեց բոլորին, նույնը կպատահի և այն օրը, երբ հայտնվի մարդու որդին։ Այդ օրը, ով որ տանիք է բարձրացել, ցած իջնելով թող տուն չմտնի, այնտեղ գտնվող իր գույքերը վերցնելու համար, նույնպես և ով որ դաշտում է գտնվում, թող տուն չվերադառնա ունեցածները վերցնելու համար։ Հիշեցեք ողտի կնոջ պարագան, ով որ ճանապարհել իր կյանքը պիտի կորցնի այն, և ով որ կորցնի իր կյանքը պիտի փրկի այն։ Ասում եմ ձեզ, այդ գիշեր, եթե մեկ անկողնում երկու հոգի լինեն, նրանցից մեկը պիտի վերցվի, իսկ մյուսը թողնվի, կամ եթե երկու կին միասին ծորեն աղալիս լինեն, նրանցից մեկը պիտի վերցվի, իսկ մյուսը թողնվի, կամ եթե հանդում երկու հոգի լինեն, նրանցից մեկը պիտի վերցվի, իսկ մյուսը թողնվի։ Աշակերտները հարցրին Հիսուսին. Տեր, որտեղ պիտի պատահի դա։ Նա պատասխանեց, ուր որ դիակ կա, այնտեղ էլ հավաքվում են անգղները։ Հիսուսը մի առակ պատմեց իր աշակերտներին ցույց տալու համար, թե պետք է միշտ աղոթել առանց վհատվելու, և ասաց. Մի քաղաքում մի դատավոր կար, որ ոչ Աստծուց էր վախենում և ոչ էլ մարդկանցից ամաչում. Նույն քաղաքում մի այրիկին էլ կար, որ դիմում էր նրան և խնդրում. Իրավունքս պաշտպանիր իմ հակառակորդից։ Դատավորը երկար ժամանակ մերժում էր դատը տեսնել, սակայն ի վերջո ինքն իրեն ասաց. Թեև Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց քանի որ այս այրին նեղություն է տալիս ինձ, նրա դատը տեսնեմ, որպեսզի անվերջ մոտս գալով չանհանգստացնի ինձ։ Ապա Տերը շարունակեց. Լսեցեք, թե ինչ է ասում այդ անիրավ դատավորը, իսկ Աստված ինչքան կհամբերի իր ընտրյալների կրած անիրավությանը, չի պաշտպանի նրանց, որոնք գիշեր ու ցերեկ դիմում են իրեն։ Այո, ասում եմ ձեզ, նրանց իրավունքն իսկույն կպաշտպանի, բայց մարդու որդին երբ գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա։ Այս առակն էլ պատմեց նրանց, որոնք իրենց մասին այն համարումն ունեին, թե արդար են և արհամարում էին ուրիշներին։ Երկու հոգի տաճար գնացին աղոթելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին մի կողմ կանգնած, ինքն իրեն աղոթում էր ասելով. «Աստված իմ, շնորհակալ եմ քեզնից, որ ես ուրիշ մարդկանց նման հափշտակող, անիրավ, շնացող չեմ, կամ նման չեմ նաև այս մաքսավորին. Այլ շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, և իմ ամբողջ եկամտի 10-րդը տալիս եմ տաճարին»։ Իսկ մաքսավորը մի քիչ հեռու կանգնած, աչքերն առանց վեր բարձրացնելու կուրծքն էր ծեծում և ասում. «Աստված, ներիր մեղավորիս մեղքերը»։ Ասում եմ ձեզ, եզրակացրեց Հիսուսը. Մաքսավորն է, որ արդարացած գնաստուն և ոչ թե փարիսեցին, որովհետև ով որ բարձրացնում է իր անձը, պիտի խոնարվի, և ով որ խոնարեցնում է իր անձը,
պիտի բարձրանա։ Հետաքրքիր էր այս հարցը. Աստծո թագավորությունը երբ է գալու, Հիսուսը հետաքրքիր հրեական մտածողությունը ավելի շուտ կապված էր այդ ժամանակվա արտաքին, քաղաքական, երևացող այսպիսի տեսանելի նշաններով եղող մեծ փոփոխություններին, Հիսուսն ասաց, որ Աստծո թագավորությունը դրսից տեսանելի նշաններով չի գալու։ Չեն ասի, ահա այս Աստծո թագավորությունը, ահա այստեղ է այնտեղ, որովհետև Աստծո թագավորությունը ձեր մեջ է գտնվում։ Աստծո թագավորությունը գտնվում է այդ ժամանակ, ասում է ձեր մեջ, որովհետև Հիսուս ինքը ներկա է, եւ Աստծո թագավորությունը Քրիստոսով սկսնավորվել է արդեն։ Աստված իհարկե հինգը տակարանում է Աստծո թագավորությունը աճում էր, բայց մենք գիտենք սկիզբը Քրիստոսն է, եւ Աստծո որդին մարմնացել էր եւ կոչ էր անում, ասում էր Աստծո թագավորությունը մոտեցել է, ապաշխարեցեք եւ ավետարանին հավատացեք։ Հիսուսի պատգամը շատ սքանչելի է։ Այսօր շատերը ասում են հավատալու պիտի փրկվես։ Հիսուսը երբեք չասաց միայն հավատա, ապաշխարեցեք եւ ավետարանին հավատացեք։ Հավատալը մարդը սրտով է կատարում, սրտի հոգու գործառույթը, իսկ ապաշխարությունը ներառում է նաև դրա բնականոն արձագանքն եւ դրա բնականոն մասն է հավատալու, սա մեր կյանքի գործնական փոփոխություն, երևացող արդեն փոփոխությունն է։ Երբ որ մենք հավատի շնորհիվ, հավատով զորացած, մեր հավատի համարժեք քայլ ենք անում մեր կյանքը շտկում։ Երբ որ մենք իսկապես հավատում ենք, որ մենք Աստծո ստեղծածներն ենք, մեր մտածելակերպը փոխվում է։ Ես ձեզանից շատերը հավանաբար տարբեր վկայություններ են լսել, ես այս վերջում մեր Վարդան եղբոր, Մարաշի Վարդան եղբոր վկայությունը լսեցի, շատ նման էր իմ վկայությանը, եւ մենք աթեիզմի ժամանակ էինք ապրել, չնայած այդ ժամանակ մարդիկ կային, որ թեև աթեիստական ժամանակ, բայց իրենց մեջ ինչ-որ հավատ կար Աստծո հանդեպ, բայց ես էլ Վարդան եղբորը նրանով էի նման, որ ես Աստծո գոյությանը բացարձակ չէի կարողանում հավատալ։ Այդ ժամանակվա մթնոլորտը, իմ կարդացած գրականությունը, ուսուցիչների ազդեցությունը, շրջապատի ազդեցությունը ինձ դարձրել էր, այսպես ասած, նյութապաշտ, մատերիալիստ, բոլորովին Աստծո գոյությունը ժխտող մի մարդ։ Եվ սքանչելի էր, երբ որ 92 թվականին, երբ մեր եղբայրակցության եղբայրները եկան Երևանից, Վանաձորից, մեզ ավետարանը քարոզեցին, ինձ կանչեցին, որպեսզի ես եղբայրներս համոզեցին երկար ժամանակ, ասին արի մի անգամ լսի, թե ինչ բան է այդ ավետարանը։ Եվ հետաքրքիր է, որ ինչ տեղի ունեցավ։ Պողոս առաքյալը մի անգամ գրեց, որ մեր ավետարանը ձեզ քարոզվեց ոչ միայն խոսքով, այլ զորությամբ։ Ճիշտ արթնության ժամանակ էր եւ Աստված զարմանալի գործեր էր անում։ Եվ ավետարանը զորությամբ էր քարոզվում, հասարակ խոսքեր չէին, գիտելիք չէր։ Եվ այդ զորությունը սկսեց ազդել իմ վրա, լրիվ անաստված, աթեիստ, Աստծո գոյությանը չհավատացող մարդու վրա, այնքան զորավոր էր այդ ազդեցությունը, որովհետև բազում ձևերով Աստված ցույց էր տալիս, որ ինքը այցելել է մեզ եւ անձամբ ինձ, եւ իմ սրտից այդ աթեիզմի պատնեշները շատ արագ փլվեցին, եւ ամենամեծ ուրախությունն այն էր, երբ որ ես տեսա, որ Աստված իրական է, ռեալ եւ կարա մեր կյանքի մեջ միջամտի։ Սա իմ մտածելակերպը ամբողջությամբ փոխեց, որովհետև ես ինչ էի սովորել։ Մենք մտածում ենք, որ մեր սովորած լսած գաղափարախոսությունը մեր վրա շատ չի ազդում։ Այսօր էլ դպրոցներում ցավոք սրտի էվոլյուցիա, մարդու ինչ-որ կենդանական առաջացման այսպիսի տեսություններ են լցնում երեխաների գլուխներն ու հոգիները, եւ ասում են՝ հումարթը միշտ չի հիշում, բայց իր ենթագիտակության մեջ նստում է, եւ մարդը սկսում է մտածել, որ ինքը անասունի մակարդակի ինչ-որ էական, մի քիչ գուցե զարգացած, մի քիչ մտածող, եւ հետևանքը հետ ալինեմ։ Եվ մեկը հարցրել էր, թե դուք Ամերիկայի դպրոցներում բողոքում եք, որ երեխաները իրենց կապիկի նման են պահում, դուք եք մեղավոր, իրենց էվոլյուցիա եք սովորեցնում, կապիկից առաջացման, դարվինիզմի տեսությունն եք մատուցում, ահա արդյունքը։ Բայց երբ որ ես Աստծո ռեալ այցելությանը հանդիպեցի, ես հասկացա, որ
ca im stechtzoghe, im araliche, iar im kyanke napatakuni, ies patahakan inchvor, patahakanutyan tsanun chem, ies animas chi im goyutyune, iar martkans goyutyune, te im handep, te mnatsats martkans handep achkeres batsvetsin, ies ksetsi martkans lrif urish tsevov tesnel. Ես սքանչելի բան է, երբ որ մարդը հասկանում է, որ ինքը աստծո պատկերով է ստեղծված, եւ սա միայն խոսքերով մարդու միտքը մտցնելով, ինչ որ գիտելիքներով սովորեցնելով չի, այլ երբ որ իրոք ավետարանի աստծո խոսքը դիպչում է մեր հոգուն ու մեր սրտին, մենք վերափոխվում ենք, որովհետեւ հասկանում ենք, որ մենք աստծո արարածներ ենք, իր ուշադրության կենտրոնում ենք եւ աստված մեզ մի սքանչելի նպատակի համար է ստեղծել։ Եվ ուրեմն շատ սքանչելի բան է, երբ որ աստծո թագավորությունը եկել է եւ դիպել մեր սրտերին, եւ Հիսուսը նաեւ մի ուրիշ տեսանկյուն էլ կարա ասի, աստծո թագավորությունը մեր ներսից է սկսվում, մեր ներսում սկզբից կարա նշանները տեսանելի չլինի, աստծո թագավորությունը մեր սրտերի մեջ է նախ եւ առաջ հաստատվում եւ ապա հաստատվելով պատուղա տալիս առատանեմ բազմանեմ, եւ Աստված այսօր կամենում է, որ մեր սրտերի մեջ փոփոխություն լինի։ Մենք այսօր գործնական դարում ենք ապրում, իհարկե շատ կարևոր է մեր գործնական փոփոխությունը, բայց մեր գործնական փոփոխությունը պիտի նաեւ մեր սրտի փոփոխության հետ համակայն լինի։ Օրինակ, վատ է, երբ որ մարդը բացարձակ կրոնական ծիսական կյանքին չի մասնակցում։ Մենք հորդորում ենք, սովորեցնում ենք, որ մարդիկ գնան եկեղեցի, պատարագների մասնակցեն, աղոթեն, Սուրբ Գիրք կարդան, բայց կարևոր է, որ ներսի շնորհալու աղոթքի համեմատ մենք բարին խորհենք, խոսենք եւ գործենք մեր անձը ամբողջությամբ, մեր հոգին եւ մեր մարմինը Աստված պաշտության մեջ ներառվեն։ Այսինքն պաշտամունքը չլինի միայն անկենթան քարացած միայն արտաքին ձև ու արարողություն, հոգիով եւ ճշմարտությամբ, Հիսուսն ասաց, Աստծուն պիտի պաշտեք։ Եվ շատերս մտածում ենք, որ ահա ես կարամ ճիշտ բաներ խոսեմ, ոչինչ, որ իմ սրտի մեջ բաներ կա, որ Աստծուն հաճելի չի, սրտի մեջ եղող բաները վաղ թե ուշ դուրս են գալու արտաքինում դրսևորվեն։ Հիսուսն ասաց, ամեն առակած գրքում Սողոմոնի մասկունը, ամեն զգուշությունով քո սիրտը պահպանիր, որովհետև կյանքի աղբյուրները սրտից են։ Ուրեմն Աստված ցանկանում է, որ մենք մեր հոգիները, մեր սրտերը մաքրենք, նորոգենք։ Այս վերջում մեր հայրերից մեկի գրվածը կարդացի եւ ասում է, որ շատերն մտածում են, որ ինչ ա եղել, որ ես շնություն չեմ արել, բայց կարամ ցանկությամբ նայեմ որևէ կնոջ։ Դա ոչ մեկը չի տեսնում, եւ այսպիսի մեղքերը մարդիկ հաճախ կարան իրենց մեջ թույլ տան, որովհետեւ հաճախ կարան տեսանելի մեղքեր ուրիշներից այդպես քաշվելով կարծես թե ցույց չտան, բայց այդ մեղքերը մարդու մեջ մնում է, եւ դեռ հետաքրքիր բան էր ասում, դու երբ որ սրտիդ մեջ ես պահում այդ մեղքերը, դրանք քո հոգին են բախծում, եւ հոգին առավել է, քան մարմինը, նշանակում է մեր սրտի մեջ եղած բաները, ապելությունը, ցանկությունները, հպարտությունը, սրանք էլ աննշմար բաներ չեն եւ երկրորդական բաներ չեն, սրանք շատ կարեւոր են։ Աստված ցանկանում է, որ մենք մաքրվենք հոգով, սրտով եւ մեր գործնական կյանքն էլ եւ մարմնով։ Ճիշտ Թեսաղոնիկեցերին Պողոս առաքյալն այս էր ասում, թող մեր Աստվածը ձեզ սրբի, մաքրի ձեր հոգին, շունչը եւ մարմինը եւ անարատ պահի միջև մեր Ձեր Հիսուս Քրիստոսի գալստյան ժամանակը։ Եվ ապա մեր Տերը պատմում է իր գալստյան ժամանակ եղող իրավիճակը ինչպիսին պիտի լինի, եւ նմանեցնում է Նոյի ժամանակներին, երբ որ Աստված դատաստան արավ հին աշխարհին, նախաջրեղեղյան աշխարհին, եւ որպես օրինակ իր երկրորդ գալստյան եւ երկրի վրա կատարվելիք դատաստանի հիշեց, բերում է նաեւ մյուս օրինակը, Սոդոմի եւ Գոմորի օրինակն է։ Այստեղ իմ սրտին մի բան է կպել, որի համար կուզեի ձեզ հետ կիսվել։ Իհարկե մենք որ կարդում ենք արդեն, պետք չի բացատրել, մենք ուղղակի տեսնում ենք ճիշտ մեր օրերն ա, այս օրերը։ Ուտում էին, խմում էին, կին էին առնում, մարդու էին գնում, մարդկանց ամբողջ ուշադրությունը
երկրավոր իրականությունների, նյութական, այս երկրի վրա բաների վրա է կենտրոնացած եւ հոգեոր ամեն արժեքները մերժում են։ Բարոյական հոգեոր ցանկացած արժեքներ, բայց այստեղ հովտի մասին էլ կա եւ տեսնում ենք, որ հովտը թողեց Սոդոմը, ապա պատմում է հովտի կնոջ մասին, որ սիրտը կապված էր այդ աշխարհին։ Ես ուզում եմ այսօր հովտի մասին մի տեսանկյունից նայենք։ Այս վերջերս քննարկում ենք ավետարանում եւ հովտի կյանքը քննելով տեսանք, որ ի տարբերություն Աբրահամի, որ շատ շատերի համար օրհնություն եղավ, իր սերուններով ազգեր օրհնվեցին, հովտը չկարողացավ ժառանգություն թողնել։ Իր աղջիկները անբարիշտ մեղք գործեցին, իր սերունները եղան Աստուն թշնամի, ամոնացիները, մովաբացիները, այսպիսի սերունդ ունեցավ եւ ինքը չկարողացավ աշխարհի վրա որևէ ազդեցություն գործել, եւ սա ցավալի բան էր։ Հովտի արդար լինելը դրսևորվում էր նրանով, ինքը արդար կյանք էր ապրում, բայց չկարողացավ պտուղ բերել եւ Աստծո թագավորությունը իր միջոցով չտարածվեց իր շրջապատում, ինքը կարողացավ իր անձը փրկվել, փրկել, եւ ես հիշում եմ Հովտի մասին գրվածը, Պետրոս Առաքյալն ասում է, որ այս արդարը, երբ որ տեսնում էր անբարիշների այս վարքը, իր հոգին իր ներսում տանջվում էր։ Եվ այսօր տեսնում եմ ցավոք սրտի, որ ես էլ մեզանից շատերս էլ այս հովտի վիճակում ենք, մեր հոգիները տանջվում են, մենք այս անօրենության բարձրանալուց, շատանալուց եւ հարձակումներից միայն տանջվում, տառապում եւ զրկանք ենք կրեմ, բայց մենք չենք կարողանում հակահարված տալ սրան, մենք չենք կարողանում հաղթական կյանք ապրել, այսօր քրիստոնյաները պաշտպանողի դերում են։ Ճիշտն ասած, ես մի անգամ այդպիսի մեր նեղության մեջ էի բավականին, դժվարության, փորձության, եւ ես տառապանք էի կրեմ ու շատ թուլացած էի, հանդես եղբորը դիմեցի, ասացի, խնդրում եմ, ինձ օգնի, ես չեմ դիմանում, երկարեմ այս նեղությունը, այս փորձությունը, ասաց, մի երկու ձև կա այդ փորձությունը միջև վերջանա, մեկն էնա, որ ենթադրենք մեկը քեզ ծեծում, հա, պիտի սպասես մինչև ինքը այնքան ծեծի վերջացնի քեզ։ Ցավալի բան է, եթե մենք չենք կարող հակահարված տանք, մենք այսպիսի վիճակով պիտի համբերենք, բայց Աստված թող մեզ ողորմություն անի, որպեսզի մեր մեջ նախանձախնդրությունը առաջանա մանավանդ այս պարքի օրերին։ Մենք Աստծո զավակներ ենք, մենք ստացել ենք Քրիստոսի կյանքը, իր մարմնի անդամները դարձել, մենք մի աշխարհի վրա եղող ամենահզոր ուժը դա Քրիստոսի եկեղեցին է։ Ես վերջերս մի բան ունեի կարդացել, երբ Նապոլոնը մի անգամ Չինաստանի մասին, երբ որ Չինաստանը աղքատ, մի խեղճ, այսպես ցակուցրի վեղած երկիր էր, Նապոլոնն ասել էր, որ ահա այստեղ մի հսկա է քնած, վայ մեզ, եթե այդ հսկան արթնացավ։ Մենք այսօր տեսնում ենք Չինաստանի արթնացումը եւ այս հզոր ազգերը, պետությունները դողում են Չինաստանի առաջ, եւ այս հեղինակն ասում էր, որ ավելի մեծ մի քնած հսկա է Քրիստոսի եկեղեցին, եթե ինքը գիտակցի իր կարողությունները, իր ունեցած զորությունը, իր փառքը, որ Քրիստոսի ենա շնորհվել, եւ այդ փառքի համեմատ նորոգվի, ապա աշխարհի ամբողջ պատկերը կփոխվի եւ պատմությունը կփոխվի։ Աստված թող մեզ շնոր անի, որպեսզի մենք կարողանանք ինքներս մեզ գալ, ուշքի գալ, քննել մեր կյանքերը եւ մինչեւ տիրոջ առջև կանգնել այս երկրի վրա բաց թողնված ժամանակի մեջ կարողանանք մեր կյանքերը շտկել, եւ մենք նախանձախնդրությամբ լցված մտածենք, ինչու համար մենք չպիտի կարողանանք մեր կողքինների վրա ազդել, ինչու համար մենք պիտի միայն զրկանք կրենք, մենք պիտի միայն չարչարկվենք, միայն պիտի այսպես դիմանանք։ Տերը թող մեզ նորոգի եւ ճամփան ցույց տա ապաշխարությամբ նորոգվելու եւ փոխվելու։ Եվ Տեր Հիսուս այստեղ բանալի է տալիս, ասում է, ով որ ուզենա իր կյանքը փրկել, պիտի կորցնի այն։ Ով որ ուզենա իր կյանքը կորց, ով որ համաձայնվի ինձ համար իր կյանքը տալ, պիտի փրկի այն։ Սա այսպիսի վճռականություն է պահանջում բանալին այստեղ, այսպիսի նվիրում, այսպիսի որոշում,
հրաժարվել ամեն բանից, որը մեզ կխանգարի Աստծո թագավորություն մտնելու, հրաժարվել ամեն բանից, ոչ միայն մեղքից, այլ այն բաներից, որ կարան կարծես մեղք չլինեն, ու իրենց բուն իմաստով մեղք չէ։ Օրինակ, սուրբ խոսելը միշտ մեղք է, չէ՞, հող աշխատելը մեղք չի, ընդհակառակը առաջինությունը, եթե մարդը աշխատում է, բայց երբ որ դա դառնում է իր կյանքի կենտրոնը և իրեն գրավը, դա կոչվում է մոլություն։ Ուրեմն, լավ բաները, որոնք մոլություն են դառնում և կարան մեր կյանքը ավերեն, թող Հիսուսը մեզ զորացնի, որ մենք կարողանանք այս բաները, ինչը որ թեև բուն իմաստով մեղք չի, բայց թեկուս դրական բաներ, օրինակ մարդկա ասում է, իմ կյանքի, իմաստը նպատակը իմ երեխան է, չէ, իրանք երեխային աստվածացնում են, աստված այդ երեխային տվել է, որպես այդ երեխայի միջոցով մարդը աստծո փառքը տեսնի, աստծուն ավելի սիրի, և մենք մեր երեխաներին պիտի աստծուն նվիրենք, աստծո համար իրենց կյանքը ուզենք, որ ապրեն, և այսպես թող Տերը մեզ զորացնի, որպեսզի այն ինչը, որ մեզ խանգարում է, որ աստծո թագավորությունը մտնենք, այդ բաներից հրաժարվենք, և իմ աղոթքն էլ է, թե ինձ համար, թե ձեզ համար, թող աստված այս պահոց օրերին մեզ ցույց տա, ինչն է ինձ խանգարում, ինչու համար եմ ես հովտի նման, ինչի համար եմ ես այսօր պարտված, ինչու համար եմ այսօր միայն դիմանում այս անօրենության ճնշմանը և ոչ թե հաղթանակով առաջ գնում, ինչու համար չարն է կարծես առաջ գնում իր սահմանները ընդարձակում դեպի մեզ, փոխանակ մենք Աստծո թագավորության սահմանները մեր կյանքում կարողանանք ընդարձակել։ Ես չեմ ասում, որ մենք մեծ կարծիք ունենանք մեր մասին, մենք մտածենք, թե մենք առաքյալների կամ չգիտեմ, ում հավասար մարդիկ ենք, որ կարող ենք իր մեծ բաներ անել, բայց Աստված ուզում է իմ սահմանները հենց իմ կյանքում ընդարձակվի, իր թագավորությունը իմ կյանքում ընդարձակվի, և այս ժամանակ հավատում ենք, որ Աստված զարմանալի բաներ կանի, եթե մեր սրտի մեջ Աստծո թագավորությունը ընդարձակվի, Աստված ուղղակի մեզ գործիք որպես օգտագործի իր թագավորության հաղթության համար, հաղթանակը մեր տիրոջն է, Աստծո թագավորության առաջընթացը Քրիստոսից է, մեր տիրոջից է, բայց եթե մենք լինենք իր խոնար մշակները, մենք լինենք իրեն նվիրված, իրեն սիրող, իր ծառաները և իր հավատարիմ զինվորները, Աստված մեզ սրա համար է կանչել, և թող իրոք ցույց տա մեզ, իր հոգու օգնությամբ, ինչն է մեզ խանգարում, լինի դա թե մեղք, և լինի թե մի բան, որը մեղք չի իր բնույթով, բայց մեղք է դարձել և մեզ արգելում է Աստծո թագավորությունը մտնելու, ինչն է, որ արգելում է, որ Աստծո զորությունը իմ կյանքի մեջ ներգործի և ապա ուրիշներին էլ փոխանցվի, թող Աստված այս բաները մեզ ցույց տա և մեզ զորացնի, շնոր պարգևի իրոք այս բաները թողնելու, և Հիսուս այստեղ ասում է, եթե չթողնես այս բաները, չես կարա ուրեմն իմ ետևից գաս, չես կարա երկնքի արքայությունը մտնես, և երբեմն էլ ասում է, մարդը պիտի պատրաստ լինի ոչ միայն այդ բաները թողել, այլ ամենաթանկ բանը իր կյանքը պիտի պատրաստ լինի թողնել, որպեսզի իմ կյանքը կարողանա ընդունել, որովհետև հաճախ մեր եսակենտրոն, ոչ թե հաճախ, միշտ մեր կյանքը եսակենտրոն, մեր նպատակների վրա ուղղված կյանքը խանգարում է, որպեսզի Քրիստոսի կյանքը մեր մեջ գա, Տերը թող մեզ իսկապես շնոր ողորմություն տա, որպեսզի մենք կարողանանք այս բանի մեջ փոխվող լինել, մենք կարանք ասենք մեղաստ ու իսկապես, որ մեզանից շատերս կարիք ունենք նորոգվելու, ես անկեղծ եմ ասեմ, տարիներ առաջ ես մտածում էի, որ ես քրիստոնյա եմ, այդքան էլ վատ քրիստոնյա չեմ, Աստված այս վերջերս միայն էս ցույց տալի, թե ինչքան տկար, ինչքան պարտված, ինչքան Աստծո ավետարանին կան համապատասխան կյանք ունեմ ես, և խնդրում եմ մեկ-մեկու համար աղոթենք, մենք քրիստոնյաներս չպիտի ունենանք մրցակցության ոգի մեր մեջ, մենք չպիտի ունենանք իրար հետ համեմատվելու այսպիսի բաներ, որ աշխարին է բնորոշ, օրինակ, ես ինչ լավ է, ես այս մեղքը չեմ գործում, այն եղբայրը գործում է, մեր եղբոր քրոջ մեղքը պիտի մեզ նույնքան ցավեցնի, որքան մեր մեղքը, եթե մենք իրոք մտնենք հոգևոր պայքարի մեջ և հասկանանք, թե ինչ է մեղքի ահավորությունը, մեղքի խաբեությունը և որքան տկար է մարդը
երբ որ առանց Աստծո շնորհի որքան հեշտ է խափվում մեղքից սատանայից, այս ժամանակ մենք գիտակցենք ինչքան ծանր առնա եւ մեր եղբայրների քույրերի վիճակը, մենք այդպես հանակ չենք նայի հոգեոր պայքարին, մենք սկսենք ցավել մեր եղբայրների ու քույրերի համար, եւ կարեւոր է որ քրիստոնյաները մեկ-մեկու հաղթանակը փափագեն, մեկ-մեկու անկումը տեսնելով ցավեն, այնպես իրենք իրենց համար կցավեն։ Մենք մեկ մարմին ենք, եւ մեր ամեն մեկի պարտությունը մեր բոլորի պարտությունն է, մեր ամեն մեկի փոքր հաղթանակը բոլորիս ուրախությունն է։ Տերը թող մեզ շնորանի, որ միմյանց համար մեր աղոթք եսնի։ Տեր Հիսուս, իմ եղբայրներին ու քույրերին եւ ինձ զորություն տուր քո աստվածային շնորհով քեզ սիրելու, քո կամքը կատարելու, քեզ հավատարիմ մնալու եւ այս երկրի վրա քո թագավորությունը իրենց կյանքում առաջ տանելու եւ քեզ հավատարիմ, քեզ փառավորող զավակներ լինելու այս կյանքի մեջ։ Մենք կարիք ունենք այսօր քրիստոնյաների համար շատ սրտանց աղոթքանելու, մեր եղբայրների ու քույրերի համար։ Այսօր կարիք ունենք աղոթելու նրանց, ովքեր գերության մեջ են ընկել, որ Աստված ազատագրի, նրանց, ովքեր որ ընկած եւ ջարդուփ շուր եղած են Աստված իրենց նորոգի, նրանց, ովքեր որ հուսալքված են, նորից հույս գտնեն, քաջալերվեն, որովհետև Աստված միշտ պատրաստ է նորոգել, եթե մարդ իրեն դառնա։ Թող Աստված մեզ զորացնի նոր ակնկալիքով նորոգվելու, այսօր որ մենք աշխարհին ենք նայում մեր չարիքին, կարծես թե մենք ավելի ենք թուլանում, բայց մենք պիտի Աստծուն նայենք, որպեսզի տեսնենք, որ Աստված համապատասխան շնոր ու զորություն ունի մեզ հաղթանակ, նորոգություն պարգևելու և առաջ տանելու իր թագավորությունը։ Եվ մի փոքր բան էլ, երեկել է ես մասին խորհում, հոգևոր պատերազմի մասին։ Ճիշտն ասած, ամենավատ բանը մեզ հետ էնա, երբ որ մենք մոռանում ենք պատերազմի մասին, հոգևոր պատերազմի մասին, և մեզ պատմում է անտարբերությունը։ Մենք այսպես դառնում ենք այսպես հանգիստ, կարծես թե ոչ մի պատերազմ էլ չկա։ Եվ մի երկու անգամ էլ ենք այս մասին խորհել, երբ որ կարդում ենք նահատակների, մարտիրոսների պատմությունները, ես կարծես թե անձամբ այսպես այդ բաները իրենց հետ ապրում եմ, վերապրում եմ և խորհում եմ, արդյոք ինչ կլիներ իմ վիճակը, եթե ես թեկուզ մի փոքր մասը կրեի, ինչ այդ մարդիկ, չարչարվող մարդիկ, որ Քրիստոսի համար տառապել չարչարվել են և հավատարիմ են մնացել։ Այս վերջերը Սուրբ Սարգսի տոններ, 40 մանուկների տոններ, չէ, Սեբաստիայի նահատակների և այլն զինվորների այդ։ Եվ ահա, երբ որ մենք ամեն անգամ խորհրդացում ենք այս մասին, ես կարծում եմ միայն ես չեմ, դուք էլ եք մտածել, արդյոք մենք կդիմանանք այս ֆիզիկական ծանր նեղություններին, որ Քրիստոսի համար կրած ամենածանր նեղություններն են, և այս մարտիրոսներն ու նահատակները հոգևոր պատերազմի առաջին գծում են, ամենածանր հատվածում իրենք են, և ամեն մեկն է որոշում, թե ինքը որ գծում պիտի լինի, և Քրիստոսի սերն է, որ առաջ է մղում մեզ հոգևոր պատերազմի ավելի խորտ, ավելի կրակոտ տեղերը գնալու, և մենք կարանք լինենք հետին գծում, մարդ էլ կարա լինի դասալիք լինի, պարզապես այդ պատերազմին չմասնակցի, թեև այդ բանակից է, բայց ինքը թիկունքը մտցի և չմտածի էլ այդ պատերազմի մասին, Աստված թող մեզ ողորմություն անի։ Բայց ամեն դեպքում ես վերջերս, երբ որ ես շատ էի այսպես հիասթափում իմ պարտություններից, ասում եմ, Տեր Աստված, այդ մարդիկ ուրեմն պարտվում են, դիմացել են, չգիտես ինչ անտանելի չարչարանքների, որ ֆիզիկապես ու հոգեպես հնարավոր չի տոկալ, ես ինչի եմ այսպես փոքր բաներից պարտվում, շատ փոքր թույլ բաներից, և Աստված մի զարմանալի բան ինձ ցույց տվեց, այդ փոքր բաները այդքան էլ փոքր չեն, և այդ փոքր բաների դեմ պատերազմել այդքան էլ հասարակ չի, մեր առօրյա հասարակ մեղքերը այդքան էլ հասարակ չեն, ինչքան մենք ենք կարծում, մենք կարանք դրանց անլուրջ վերաբերվենք, և հետևանքը շատ ծանր լինի, և լավ իմանանք առյուծները, շղթաները, բանտերը ավելի քիչ մարդկանց են հոգևոր պարտության մատնել, քան առօրյական հասարակ մեղքերը։ Եկեք մենք հիշենք, Դավիթ թագավորը առյուծի արջի դեմ մենամարտած մի պատանի էր, և ինքը չվախեցավ Գողիաթից, որից ամբողջ Իսրայելը ուղղակի այսպես կաթվածահար է եղել,
չեն կարող տերներից շարժվեն, սարսափահար են եղել մոռացել իրենց զորացնող Աստծուն։ Դավիթը այդ Գողիաթին գետնեց Աստծո զորությամբ, բայց որտեղ պարտվեց Դավիթը։ Ուրիայի կնոջ այդ հարցում, երբ որ իր մարմնի վրա նեղություն չկա, երբ որ ինքը հանգիստ էր, նույնը Սամսոնը, որը Աստծո զորությամբ այսպիսի մեծ բաներ էր անում, երբ որ բանակների դիմաց էր պատերազմում, Սատանան որոշեց Սամսոնին ոչնչացնի, առյուծին ուղարկեց Սամսոնի վրա, եւ տարբեր իր տարբեր գործիքները օգտագործեց, զորքեր ուղարկեց իր դեմ, Սամսոնը լրիվ հաղթեց, այդ ցաներ նեղությունը իրեն չպարտության չմատնեցին, այդ ժամանակ ուղարկեց մի այդպես թույլ, մի այդպես խորամանկ կնոջ, չէ Դալիլա, եւ Դալիլա Սամսոնին կործանեց, ճիշտ այդպես հաճույքը, փոքր այդպես հաճելի մեղքերը շատ ավելի վտանգավոր կարան լինեն, եւ դրա համար առակած գիրքը ասում է, այդ անառակ կնոջ մերցրածները շատ զորավոր էին եւ շատ շատ զորավոր մարդիկ էին։ Մեր սիրելի Հովհաննես Թումանյանն էլ ասել, ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինեն կինն ու գինին։ Հերոսը մարդն է, որ սյու հրի դիմաց դիմացավ, նեղությունները կրեց, բայց այս փոքր ուրեմն հաճույքների դիմաց չկարողացավ դիմանալ եւ խափվեց, որովհետեւ մեր զգոնությունը թուլանում է։ Աստված թող մեզ մորոքի, եւ մեր Տեր Հիսուս սքանչելի մեզ օրինակ է տալի, ինչպես մենք պատերազմենք, սա դատավորի պատմության մեջ հարատևող այրի կնոջ օրինակն է։ Եվ այսօր հրաշալի կլինի, որ մենք այս այրի կնոջ թշնամուն, ոսոխին դիտենք որպես մեր դեմ ծառացած խնդիրները, մեր առօրյական կյանքը մեղող մեղքերը, եւ Տիրոջից զորություն խնդրենք, որպեսզի մենք կարողանանք հաղթություն ունենանք այս բաների դեմ։ Եվ վերջին պատգամը մեր Տեր Հիսուսի ավետարանի հետեւյալն է. մենք խոնարհությամբ աղոթենք։ Եթե մենք մեր անձի մասին մեծ համարում ունենանք, չենք կարող հոգևոր պատերազմում հաղթանակ տանել։ Եթե ես թեկուս հավատարմորեն փորձեմ օրը քանի անգամ աղոթ քանեմ, ավետարան կարդամ, սակայն սկսեմ ինձ գերադասել ուրիշներից, հոգևոր անբարտավանության մեջ լինեմ, ես արդեն իսկ պարտվել եմ, ոչ թե պարտություն կկրեմ։ Տերը թող մեզ շնորանի, որպեսզի մենք նորոգվենք, ուրեմն հարատևությամբ, խոնարհությամբ, զգոնությամբ եւ խոնարհությամբ մեր կյանքը նորոգելու շնորանի։ Աստծո օրհնությունը թող մեզ հետ լինի, եւ խնդրում ենք, որպեսզի մեզ համար, Իջևանի համար էլ աղոթ քանեք, մեր սահմաններում այս քանի օրը բավականին անհանգիստ իրավիճակ էր, եւ մեր եղբայրներից մեկն էր զանգել, ասում է, հենց գլուխս բարձրացնում եմ, քանի անգամ մահից փրկվել եմ, այդ սուրում են այդ գնդակները, եւ խնդրում ենք, որ աղոթեք, որպեսզի մենք հաղթող լինենք այս պատերազմում, որ չլինի թե հոգեվոր պատերազմում պարտվելով մենք արտաքին նեղությունների եւ չարիքների առջև դուռ բացենք, եւ այն ինչ որ Աստված մեզ տվել է, չլինի թե մենք կորցնենք, որովհետեւ Աստված Հայաստանին այնպիսի այցելություն արավ այս վերջերս, այդ արթնության ժամանակ, որ մենք պիտի այսօր ուրիշ վիճակում լինեինք։ Մեղա Աստծո, Տերը թող մեզ նորոգի եւ այս փորձությանը հաղթահարելու եւ հաղթականորեն մեր կյանքերը ապաշխարության վերափոխելու շնորհանի, ամեն։